Բա մամադ ո՞ւր է։ Մաման խոհանոցում է, որ իմացավ պիտի գաս, առավոտից պատրաստում է, գիտես չէ։ Հեսա կգա։ Հենա եկավ։ Ա, Բարև։ Պատրաստվել է։ Բարև։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Մարինեն եմ։ Մարինեն։ Ուրախ եմ շատ։ Արտակ։ Դե նստիր, Արտակ ջան, ինչ ես կանգնել, նստիր, նստիր։ Հեսա կնստեմ։ Էս ծաղիկները ձեզ։ Բայց ինձ համար է։ Կյանքս ես քեզ հետո կառնեմ։ Այ, Արտակ ջան, սուրճ կխմես։ Հա, ինքը կաթով ա սիրում, մամ։ Հա, դե ես գնամ սուրճ բերեմ, դուք նստեք երիտասարդներով շփվեք։ Նստեք։ Կարա սուրճը չլինի դաժե։ Կյանք, էդ ինչի տենց լարվեցիր։ Էս հաստատ մամդ ա։ Կարող է Վեյկալովի մամա ա։ Լավ էլի վայ։ Ինչ ես տենց բաներ ասում։ Բա պապատ ո՞ւր ա։ Արտակ, հազար անգամ պատմել եմ, իմ պապան բաժանված ա։ Լոխ էլի։ Էս էլ սուրճը, Արտակ ջան։ Դե, գնամ կաթն էլ բերեմ։ Հենա արդեն բերել եք։ Ի՞նչն ա բերել։ Սուրճը, կյանքը, սուրճը արդեն բերել ա։ Նստեք, դուք հանգիստ։ Հա, լավ։ Ապրես, մամ ջան։ Արտակ ջան, դե պատմիր, պատմիր, տեսնեմ ինչով ես զբաղվում, ինչ պլաններ ունես, պատմիր։ Դե ձեր աղջկա հետ ոնց որ ընկերություն ենք անում, ուզում ենք ամուսնանանք։ Վայ, շատ լավ է։ Իսկ ամուսնությունից հետո որտեղ եք ապրելու։ Դե մտածում էի առանձին, բայց փոշմանել եմ։ Ծնողների հետ եմ ուզում ապրենք։ Քո։ Չէ, ձեր։ Կատակ եմ անում, հա։ Իրականում մենք ուզում ենք ամուսնանանք, գնանք Կանադա։ Կանադա։ Վայ, ինչպես թե Կանադա։ Աղջիկս, բա ես։ Ձեզ էլ ենք տանելու։ Ոնց կանանք ձեզ չտանենք, ես առանց զոքան չեմ կարա։ Տեսնում ես, մամ, ինչ հոգատար ա Արտակս։ Իսկ դու անհանգստանում էիր, անհանգստանում Ապրես, Արտակ ջան, գիտես, աղջիկս, աղջիկս, այնպիսի աղջիկ ա, գիտես, ես շատ դժվար եմ իրան մեծացրել։ Պատկերացնում ես, մինչև 5 տարեկան կուրծք ա կերել։ Հասկանում եմ։ Նենց ա ես հիմա էլ չէի հրաժարվի։ Կատակ ա անում, մամ, հանկարծ չնեղանաս։ Լավ, Արտակ ջան, բանը, իսկ որտեղից ես դու, որտեղից ես։ Ծիծյանից։ Սիսյանից եմ։ Ես Սիսյանից եմ։ Հասկացա։